կարելի է նախ պարզաբանենք, որովհետև կարծես թե Սրբազանի հեռացնելու հարցը դրված էր, այս պահին ինչ զարգացումներ կան։ Ես վերջին օրերիս բազմիցս հաստրել եմ հայտարարել, որ իհարկե յուրաքանչյուր արցախցի, այդ թվում եւ ես ունենք մեր կարծիքը ստեղծված իրավիճակի մասին, այնուամենայնիվ կցանկանայի պաշտոնապես հայտարարություն չանել, քանզի դա իմ կարծիքով մեր հայ առաքելական եկեղեցու առաջի հերթին ներքին գործն է եւ մենք սպասում ենք հայ առաքելական եկեղեցու առաջնորդ կաթողիկոսի պաշտոնական դիրքորոշման մոտեցման, որից հետո մենք արդեն իրավասու կլինենք մեր վերաբերմունքը եւ մեր մոտեցումը առաջարկել այդ հարցի լուծմանը։ Հարցնել օրվա այս միջոցառման հետ կապված տարբեր ելույթներ հնչեցին եւ հիմնականում վերադարձի իրավունքի հետ կապված կարծես թե խոսվում է միջազգային ուժերի տեղակայման հնարավորության դեպքում վերադարձի մասին։ Ես կուզեի դուք ասեիք ընդհանուր առմամբ այդ վերադարձի իրավունքը, հավաքական վերադարձի կա հստակ պատկերացում, ինչպես պետք է լինի, եթե նաեւ դուք եք արձանագրում, որ միջազգային հանրության կողմից չկա այդ օրակարգը առաջ մղելու լուրջ քայլեր եւ գործողություններ։ Բազմաթիվ կոնֆլիկտային հարցերի վերաբերյալ չկա ընդգծված կողմնորոշություն եւ տվյալ հարցում եւս մենք կարող ընդհանրապես նշենք, որ բոլոր միջազգային նորմերի համաձայն Արցախայությունը ունի հավաքական վերադարձի իրավունք։ Ինչ մեխանիզմներ տակ իրականացվի, ինչքան ժամկետներում դա կիրականացվի, այլ հարց է եւ ես ուղղակի այստեղ ուզում եմ բազմիցս նշել վերջերս հնչող տարբեր հայտարարություններին, որ դա վտանգում է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, ուզում եմ ասել, որ մենք շատ իրատեսական ենք մոտենում այդ հարցի լուծմանը եւ նրա փուլային տարբերակներին ու միշտ էլ հաշվի ենք առնում Հայաստանի Հանրապետության անվտանգության խնդիրները։ Ինչ հայտարարություն եք վտանգում Հայաստանի իշխանության ներկայացուցիչների տարբեր բարձր աստիճան անձերի կողմից հնչող այն հայտարարությունը, որ դա կարող է վտանգել Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղ կարգավորման գործընթացը։ Մեխանիզմները վերադարձի կարող եք ասել, ինչ մեխանիզմներ եք պատկերացնում։ Մեխանիզմները շատ ուժեղ կախվածության մեջ են տարածաշրջանում ստեղծված իրավիճակից եւ կարծում եմ այսօր ներկայացնել ինչ-որ ծրագիր մի քիչ անիրական կլինի, որովհետեւ նախ ասեմ, որ իրադարձությունները շատ արագ փոխվում են, տարածաշրջանի նկատմամբ վերաբերմունքը եւ խնդիրները շատ արագ փոխվում են եւ այսօր մենք փորձում ենք Արցախայության հավաքական առումով անելիքները հսկողության տակ պահենք եւ համապատասխան իրավիճակում, համապատասխան բարենպաստ պայմաններում մենք հանդես կգանք մեր դիրքորոշման արտահայտման։ Իրատեսական որքանով եք համարում վերադարձը։ Չնայած այլի չհստակեցրեցիք մեխանիզմների եւ կետերի դեպքում որ դեպքում եք համարում։ Գիտեք, ես որ նշեցի, որ իրավիճակը շատ արագ փոփոխվում է, այն ինչ որ անիրատեսական է այսօր, վաղը կարող է իրատեսական դառնալ եւ հակառակը։ Հենց որ մենք միշտ զգոն եւ պատրաստ լինենք համապատասխան քայլեր ձեռնարկելու։ Պարոն Վաղուց, ասում եք, որ կարող է վաղը փոխվել իրավիճակը։ Այդ փոփոխության Արցախի ներկայացուցչությունը պատրաստ է։ Պատշաճ երկու որ իրան մաքսիմալ ջանքեր է գործադրում, որ adekvat արձագանքենք այդ փոփոխություններին։ Ինչքանով է դա պատրաստ, պարզ է, որ մեր այսօրվա հնարավորությունը բավականին սուր է։
հայտարարություններ հնչեցին վերադարձի հետ կապված ուժային մեթոդների մասին։ Խնդրեի պաշտոնապես ասեիք դա։ Պաշտոնապես ես ասեմ, որ կազմակերպված լսումները ենթադրում են զեկույց ունեցողների բավականին ազատ արտահայտում, սակայն մի շարք ելույթների, մի շարք պնդումների բնականաբար մենք համաձայն չենք։ Մենք նկատենք Արցախի պաշտոնական տեսակետին չի համընկնում։ Մի մասը չի համընկնում, իհարկե, իսկ ինչ վերաբերում է այդ բոլոր ելույթների, բոլոր զեկույցների ամփոփման եւ արձագանքման, ապա մոտակա մի քանի ժամերի ընթացքում երևի, եթե ոչ վաղը, մենք Արցախի ազգային ժողովի խմբակցությունները հանդես կգան հայտարարությամբ եւ կամփոփեն այսօրվա լսումների եւ առաջարկությունները եւ մոտեցումները։ Մեր կարծիքը կհայտնենք։